Այսօրվա թեման, որի շուրջ ուզում եմ որ խոսենք միասին, սա է սխալ անհոգություն։ Եվ եկեք կարդանք այս առաջի Թեսաղոնիկեցի 5-ի 3-րդ խոսքը։ Վասնզի, երբ որ կասեն, թե խաղաղություն և ապահովություն է, այն ժամանակ հանկարծակի կհասնի նրանց վրա կորուստը, ինչպես ցավը հղիի վրա և նրանք չեն պրծնի։ Տեսեք, ասում է, վասնզի, երբ որ կասեն, թե խաղաղություն և ապահովություն է, այն ժամանակ հանկարծակի կհասնի նրանց վրա կորուստը։ Եկեք լավ, այս մի տեղն էլ կարդանք, հետո Մաթեոս ավետարան 24:37-ը։ Մաթեոս 24:37-ը։ Հիսուսի խոսքերն են. Եվ ինչպես Նոյի օրերին, այնպես կլինի և մարդու որդու գալուստը, որովհետև ինչպես որ էին ջրեղեղից առաջ եղած օրերը, ուտում էին և խմում էին, կին էին առնում և մարդի էին գնում, մինչև այն օրը, որ Նոյը մտավ տապանը։ Եվ չգիտացին, մինչև որ ջրեղեղը եկավ և ամենքը վեր առավ, այնպես կլինի և մարդի որդու գալուստը։ Ամեն։ Տեսեք, Հիսուսը խոսում է ինչ որ մի իրավիճակի մասին, ինչ որ մի կարգավիճակի մասին, սիրելիներ, որը որ լինելույա վերջին օրերում, մենք հաճախակի, երբ որ տեսնում ենք փորձություններ, դժվարություններ, պատերազմներ եւ այս ամենը, ասում ենք հն վերջին օրերն է, բայց Հիսուսն ասում է դա վերջին օրերի սկիզբն է այդ ամենը, բայց ավելի վատ բան լինելույա սա վերջին օրերում եւ վերջին օրերի կարծես հոգին իշխող ոգիներից մեկը լինելույ ասա մարդկանց մեջ անհոգությունը։ Տեսեք, ասում է Հիսուսը, կլինի մարդու որդու գալուստը, այդ օրերը կլինեն Նոյի օրերի նման, որ մարդիկ մարդու էին գնում, կին էին առնում, վերջը զբաղված էին իրանց կյանքով, եւ ասում է հանկարծակի ինչպես ջրեղեղը եկավ նրանց վրա եւ չկարողացան պրծնել, փրկվել, նույնպես այդպես էլ կլինի մարդու որդու գալուստը։ Եվ Թեսաղոնիկեցիս մեջ կարդացինք մենք, որ ասեմ, ասում է, երբ որ կասեն ապահովություն և խաղաղություն, այդ ժամանակ ասում է հանկարծակի կգա կորուստը։ Երբ որ կասեն ապահովություն և խաղաղություն, սա վերջին օրերի կարծես կարգավիճակն ա լինելու, սիրելիներ, այսինքն սպառնող մի բան ա լինելու քրիստոնյաներին և ընդհանրապես մարդկանց և հավատացյալներին, որ գալու ա անհոգություն, բայց սխալ անհոգություն։ Այն բաների համար, տեսեք, հաճախակի, սիրելիներ, մենք դա տեսնում ենք արդեն այս օրերում, որ այն բաների համար, որ մենք պետք ա մտահոգվենք, մենք անհոգ ենք, և այն բաների համար, որ պետք չի մտահոգվել, որ Տերն ինքը պատվիրեց չմտահոգվել, մենք մեր ամբողջ էներգիան, ջանքը, եռանդը դնում ենք այդ ուղղության վրա, մտահոգվելով, հոգսանելով, տարապելով, տանջվելով, և մեր կյանքը կարծես կենտրոնացնում ենք այն բաների վրա, կարծես տեղերը փոխել ենք, սիրելիներ, ուղությունը փոխել ենք, այնտեղ, որ մենք պետք է մտահոգվենք, անհոգ ենք, խաղաղ ենք, հանգիստ ենք, բայց դա խափուսիկ և սխալ անհոգություն է, որ Սատանան բերում է վերջին օրերում մարդկանց մեջ, և բերում է նաև հոգսաշատ կարգավիճակ այն բաների համար, որտեղ որ Տերն ինքը խոստացավ և պատվիրեց հոգս չանել այդ բաների համար։ Հիշում ենք Հիսուսի լեռան քարոզը, սիրելիներ, այնտեղ կան բաներ, որ Հիսուսն ասում է՝ մի հոգս արեք այս ամենի համար։ Եկեք կարդանք Մաթեոս
վեցերորդ գլխում ագրված 31-ի 31-ից կարող ենք կարդալ Մաթեոս 6-ի 31-ը Սա լեռան հայտնի քարոզն է Հիսուսի եւ տեսեք այսպիսի խոսքեր ա Տերը ասում Ուրեմն հոգս մի անեք ասելով թե ինչ պիտի ուտենք կամ ինչ պիտի խմենք կամ ինչ պիտի հագնենք որովհետեւ այդ ամենը հեթանոսներն են խնդրում որովհետեւ ձեր երկնավոր հայրը գիտի որ այդ ամենը պետք են ձեզ սակայն առաջ Աստծո արքայությունը եւ նրա արդարությունը խնդրեցեք եւ այդ ամենքը կտրվի ձեզ ամեն այստեղ Հիսուսը կոչ է անում սիրելիներ ամեն մեկիս կարծես մեր մտահոգությունը փոխել ուրիշ ուղղության վրա եւ ասում ա դուք մտահոգված եք ձեր Առօրյա խնդիրներով, դուք մտահոգված եք ձեր վաղվա օրվա համար, դուք մտահոգված եք ձեր ֆինանսական վիճակների համար, մտահոգված եք տարբեր խնդիրների համար, տարբեր խնդիրների լուծման համար, նյութական ինչ-որ բաների համար, բայց ես ձեզ մեկ բան եմ ասում ասում, խնդրեք երկնքի արքայությունը, Եվ ասում այն մնացած բաները, որոնց համար դուք հոգս եք անում եւ մտահոգված եք, հայրը գիտի, որ դրանք ձեզ պետք են։ Ամեն։ Եվ դրանից առաջ Հիսուս խոսում է, որ թռչունները ոչ մի բանի համար հոգ չեն անում, բայց Աստված կերակրում է նրանց դաշտի ծաղիկները, շուշանները, ոչ մի բանի համար հոգ չեն անում, բայց Աստված հագցնում է նրանց։ Եվ օրինակ է բերում ցույց տալու մեր երկնային հոր հոգատարությունը, երկնային հոր սերը եւ ողորմությունը մեր հանդեպ սիրելիներ, ասելով որ եթե Աստված թռչուններին եւ բնությունը ծաղիկները գիտի հագցնել, կերակրել, խնամք տանել, գեղեցկացնել, որքան առավել մարդը, որ Աստծո ստեղծագործության գլուխ գործոցն է, Աստծո ստեղծակ ամենակարևոր ստեղծագործությունն է, որի համար իր որդին իր կյանքը տվեց։ Ամեն։ Եվ այստեղ Հիսուսը նախ եւ առաջ մեզ հայտնում է հոր էությունը, որպիսի մենք հասկանանք, որպիսի մենք հայտնություն ստանանք, թե ինչպիսին է մեր երկնավոր հայրը։ Եվ ասում է նա գիտի հոգ տանել իր զավակների մասին։ Եվ նա կտա ձեզ այդ ամեն բաները, բայց ձեր մտահոգության այդ ուղղությունը կարծես փոխեք դեպի երկինք, երկրավոր բաներից ուղեք երկինք եւ փնտրեք արքայությունը մտահոգված եղեք որ Աստծո արքայությունը գա ձեր կյանքերի մեջ մտահոգված եղեք նրանով որ տիրոջ կամքը գա ձեր կյանքերի մեջ մտահոգված եղեք նրանով որ Աստծո խոսքը գա ձեր կյանքերի մեջ եւ Աստուն հաճելի կերպով կյանք ու վարեք երկրի վրա եւ մնացած բաները Տերը կտա իհարկե երբ որ ասում ենք սիրելիներ անհոգ լինել մնացած բաների համար դա չի նշանակում անհոգությունը ծուլության հետ կապ չունի դա չի նշանակում որ մենք պետք է մեր ձեռքերը ծալենք այսպես նստենք եւ ասենք դե Տերը հոգ կտանի մեր մեզ կկերակրի կհագցնի Աստված մեզ տվելա ձեռքեր ոտքեր ուժ մարմին միտք իմաստություն խելք չէ այս ամեն բաները որպիսի մենք գործենք Բայց Տերը խոստանում է, որ իր օրհնությունը պիտի մեզ վրա լինի։ Իր ձեռքը պիտի մեզ վրա լինի։ Իր պաշտպանությունը պիտի մեզ վրա լինի։ Նա է դռներ բացողը եւ դռներ փակողը, սիրելիներ։ Եվ Սաղմոսներում ասում է, որ եթե Տերը չշինի, զուր են շինողները։ Ամեն։ Եվ Առաքած գիրքը ասում է, որ օրհնությունը աշխատելու շատությունից չի։ Այլ Տերն է օրհնողը։ Ամեն։ Այսինքն շատ աշխատելով չի, որ մենք օրհնվում ենք, այլ օրհնությունը Տիրոջից է։ Եվ տեսեք, սրանում մենք պիտի հասկանանք, որ իհարկե որ մենք պիտի գործենք եւ պիտի աշխատենք եւ պիտի մեր առօրյա կյանքը ունենանք, բայց Տերն ուզում է մեր հայացքը ուղենք իրեն սիրելիներ, մեր մտահոգությունը փոխենք, ուղությունը փոխենք մեր մտահոգված լինելու։ Եվ Պետրոսը տեսեք ինչ է ասում։
Առաջին Պետրոս 5-ի 7-րդ եւ 8-րդ խոսքերը կարդանք. Ձեր բոլոր հոգսը նրա վրա գցեցեք, որովհետև նա հոգս է անում ձեզ համար։ Ձեր բոլոր հոգսը գցեք Աստծո վրա, դրեք Աստծո վրա, կարծես ձեզանից հանեք եւ Աստծո վրա գցեք, որովհետև Տերը հոգս է անում ձեզ համար եւ հաջորդ խոսքը եկեք կարդանք։ Արթուն եղեք, հսկում արեք, որովհետև ձեր ոսող թշնամին Սատանան գորոզառույցի պես ման է գալիս եւ որոնում է թե որին կուլ տա։ Տեսնում ենք ամիջապես հետո Պողոսը խոսում է այդ մեր նյութական առօրյա կենցաղային կյանքի տարբեր հոգսերի մասին եւ ասում է այդ կատեգորիայի հոգսերը գցեք Աստծո վրա, բայց հաջորդ խոսքում կարծես մեզ մի հատ հայտնություն է տալիս։ Եվ ասում է, բայց կա մի բան, որի համար պիտի մտահոգվեք, որի համար պիտի արթուն լինեք, որի համար պիտի ջան քանեք, սա հոգևոր ընթացքն է ձեր։ Սրա մեջ ասում է անհոգ մի եղեք, մի ուրիշ խոսքով։ Տեսեք ինչ ասում։ Արթուն եղեք, հսկում արեք, այսինքն հսկեք, որովհետև ձեր ոսող թշնամին Սատանան գորոզ առյուծի պես ման է գալիս եւ որոնում թե որին կուլ տա։ Այսինքն կա հոգևոր պատերազմ, կա հոգևոր իրականություն, եւ Պետրոս ասում է, որ քո ջանքը, քո էներգիան, քո ուժը, քո ժամանակը, քո ամբողջ ռեսուրսները սխալ տեղ մի կենտրոնացրու, սխալ տեղ մի ներդնում արա, որովհետեւ դու կպարտվես։ Եթե այն ուժը, այդ ամեն բաները դու ներդնես սխալ տեղ, այնտեղում դու կպարտվես, հոգևորում կպարտվես, որովհետեւ այլևս այդ ամենը դու չես ունենա պայքարելու համար, դու չես ունենա քո երանդը, էներգիան, ջանքը, ժամանակը, այդ բոլոր բաները հոգևորի մեջ պայքարելու, եւ այնտեղ դու կպարտվես, պարտություն կգրես։ Սրա համար սիրելիներ, այսօր Տերն ուզում է մեր մտքերը բացի, Տերն ուզում է մեզ հորդորի եւ կոչ անում, որպեսզի մենք մեր մտահոգության այդ ուղղությունը փոխենք։ Սխալ անհոգությունները, այդ սխալ անհոգության կարգավիճակից դուրս գանք։ Ամեն։ Տեսեք, մենք հեշտությամբ, սիրելիներ, տիրոջ վրա կարողանում ենք գցել մեր հոգևոր պատասխանատվությունները։ Հա, շատերիս համար նայեք դժվար է, չէ՞, մեր նյութական, կենցաղային, ֆինանսական, չգիտեմ, տարբեր այդ տիպի հոգսերը դժվար է տիրոջ վրա գցել։ Մենք ասում ենք, կարող է շուրթերով ասում ենք, հա, դիտեր վստահում եմ եւ այլ, բայց այդ մտքերը, այդ ամեն ինչը մեր մեջ օրերով, շաբաթներով պատտվում են, տանջում են, չեն թողնում գիշերը քնենք եւ այսպես մտահոգված ենք, մեր ներսը խառն է այդ ամեն բաներով, մենք չենք կարողանում այդ ամենը գցել տիրոջ վրա, ինչպես Պետրոսն ասում։ Բայց հետաքրքիր է շատ, որ հոգևոր մեր պատասխանատվությունները որտեղ որ պետք է մտահոգված լինեինք, դրանք հեշտությամբ ենք գցում տիրոջ վրա։ Հեշտությամբ կարողանում ենք, օրինակ, չգալ ծառայության եւ ասել, դե Տերը գիտի իմ վիճակը, դե Տերը գիտի, բան, սենց ինչ որ արդարացումներ, չէ՞։ Հեշտությամբ, սիրելիներ, կարողանում ենք թողնել մեր աղոթքի կյանքը, թողնել մեր Աստծո խոսքի հետ հաղորդակցվելը եւ հոգեվոր այդ բոլոր մեր պատասխանատվությունները, եւ սրան հեշտ պատճառաբանություն են գտնում, որ դե Տերը գիտի ինձ, ես սիրում եմ Տիրոջը, ես վստահում եմ, ես Տիրոջինն եմ, դե մի քիչ էլ տկար եմ, լավ, Տերը գիտի, հասկանում է։ Այս ամենը հեշտ կարում ենք գցենք Տիրոջ վրա, բայց այն բաները, որոնք իրականում պետք է գցենք Տիրոջ վրա, դրանք չենք ուզում, դրանք ուզում ենք պինդ բռնենք, դրանց համար մենք պայքարում ենք, դրանց համար ջանք չենք խնայում։ Հոգս ենք անում
մեծ ջանքեր ենք թափում նյութական ժամանակավոր բաների համար, կորցնելով հոգևոր հավիտենական բաները, կամ հավիտենական եւ հոգևոր բաների հաշվին մեր ժամանակավոր բաներն ենք կարծես կառուցում։ Հիշում եք Եսավի պատմությունը, սիրելիներ։ Եսավը, որին որ պատկանում էր անդրանիկությունը, Իսահակի որդին, որին որ պատկանում էր հայրական օրհնությունը, Աստծո օրհնությունը, ժառանգությունը, այս ամեն հոգևոր իրականությունը, որ նրան էր պատկանում, բայց նա ինչ արեց, ինչպես վարվեց, մենք տեսնում ենք, որ նա մեկ աման ճաշի հետ, թանի հետ, մեկ աման թանով, սիրելիներ, փոխեց այդ ամենը։ Նա մտահոգված էր իր ստամոքսը հագեցնելու մասին, բայց չհետաքրքրեց իրեն, չմտահոգեց իրեն, արխային էր, անհոգ էր, որ կորցնում է հոգևոր օրհնություններ։ Եվ այդպես էլ եղավ, սիրելիներ։ Նա մեկ աման ճաշը վերցրեց և թողեց իր անդրանիկությունը, թողեց իր օրհնությունը, և որ խելքի եկավ և հասկացավ, և գրվածա, որ լաց եղավ դառնապես, բայց արդեն ուշ էր, արդեն հայրը Իսահակը օրհնությունը տվել էր Հակոբին, այն որ նրան էր պատկանում, այն որ նրանն էր սիրելիներ, նա թողեց դա։ Եվ երբեմն մենք էլ ենք ցավոք սրտի այս հոգևոր կուրությամբ բռնված, այս մտածելակերպով ապրում, շարժվում, սիրելիներ, այն ժառանգությունը, այն օրհնությունը, այն բաները, որոնք որ մեզ պատկանում են Աստծո մեջ, այն բաները, որոնք որ մենք պիտի անենք տիրոջ մեջ, տիրոջ համար, այդ ամենի մեջ մենք անհոգ ենք լինում։ Մտահոգվում ենք մարդկանց կարծիքների մասին, բայց անհոգ ենք Աստծո կարծիքի մասին։ Մտահոգվում ենք, թե մարդիկ ինչ կարծիք ունեն մեր մասին, բայց անհոգ ենք, թե Աստված ինչ կարծիք ունի մեր մասին, Աստված ինչ է մտածում մեր մասին։ Տեսնում ենք, սիրելիներ, շատ սխալ մտահոգություններ ունենք և շատ սխալ անհոգություններ ունենք, ընդեղ որ պետք է մտահոգված լինեինք, անհոգ ենք, և ընդեղ որ պետք է անհոգ լինեինք, մտահոգ ենք։ Կոմպրոմիսի ենք գնում, սիրելիներ, մեղքին, կոմպրոմիսի ենք գնում աշխարհիկ արժեքներին, մարդկանց բարեհաճությունը հանգարց չկորցնելու, բայց դրա արդյունքում կորցնում ենք Աստծո բարեհաճությունը։ Տեսեք, Ղուկասի ավետարանում այսպիսի մի խոսք կա. Հիսուսի խոսքերն են սրանք. «Վայ ձեզ, երբ որ ամեն մարդիկ ձեզանից բարի ասեն, որովհետև այդպես էին անում սուտ մարգարեներին նրանց հայրերը»։ Վայ ձեզ, ասում է, երբ որ բոլոր մարդիկ ձեզ համար միայն, ձեր աստծեին միայն բարի բաներ կխոսան, երբ որ բոլորի բարեհաճություն ունենաք, երբ որ բոլորի աչքին լավը լինեք, որովհետև ասում է, սուտ մարգարեներին էլ նրանց հայրերը այդպես էին անում։ Սիրելիներ, մենք չենք կարող, եթե մենք իրականում փնտրում ենք երկնքի արքայությունը, փնտրում ենք Աստծո խոսքը և Աստծո խոսքի մեջ քայլում ենք, անհնար է, որ բոլորը մեզ սիրեն, անհնար է, որ բոլորը մեզ, բոլորի աչքին մենք լավը լինենք։ Ամեն։
Ասեմ մի բան։ Հիսուսն ասեց, աշխարհը ձեզ չի սիրի, որովհետև ինձ էլ չսիրեց։ Մարդիկ ունեն սխալ կարծրատիպեր, մարդիկ ունեն սխալ մտածելակերպ, մարդիկ ատում են։ Ոմանք, ես չեմ ասում բոլորը, բայց աշխարհի հոգին այդպիսինն է։ Հիսուսն ասեց, ինձ ատեցին, ձեզ էլ կատեն, եւ ասում է, վայ ձեզ, եթե բոլորը ձեր մասին լավ կարծիք ունենան։ Որովհետև այն մարդը, ում մասին բոլորը լավ կարծիք ունեն, նա կեղծավոր պետք է լինի, որ բոլորին հաճեցնի։ Ամեն։ Երբեմն մենք այո մտահոգվում ենք սրանում, որ բոլորը մեր մասին լավ ասեն, բոլորը մեր մասին լավ կարծիք ունենան, բայց մեզ չի մտահոգում այն, որ որն է Աստծո կարծիքը իմ մասին, ինչ է Աստված ասում իմ մասին, ինչ Աստված մտածում իմ մասին։ Հիշում եք Սավուղի պատմությունը, սիրելիներ։ Երբ որ նա տիրոջը չհնազանդվեց եւ տիրոջ խոսքը չկատարեց եւ եկավ մարգարեն տիրոջ խոսքով, տիրոջ անունից, նրան ասելով, որ քանի որ դու չհնազանդվեցիր Աստծո խոսքին եւ Աստծո պատվերը չկատարեցիր, Աստված էլ քեզ մերժեց եւ քո թակավորությունը կվերծվի եւ կտրվի ուրիշին։ Տերը իր օծությունը եւ իր բարեհաճությունը վերցրեց քեզանից, Աստված իր երեսը թեքեց քեզանից, եւ այս ամենը Սավուղը լսելով, սիրելիներ, նախ ընտրեց ամեն դեպքում մարդկանց առաջին հանգարց իր անունը չկորցնի, մարդկանց առաջին հանգարց իր բարեհաճությունը չկործնի։ Նա մտահոգված չէր այդքան էլ, որ Աստծո երեսից ընկավ, որ Աստծո բարեհաճությունը, Աստծո օծությունը գնաց նրանից, բայց նա մտահոգված էր, որ հանգարց ժողովուրդը, ժողովրդի կարծիքը չփոխվի իր հանդեպ։ Եվ նա մարգարեին ասում է, ոչինչ կարծես, որ Տերը այդ ամենը իմ մասին մտածում է եւ որոշել է, ասում է, բայց դու արի եւ մարդկանց առաջը ինձ պատիվ դու, մարդկանց առաջը ինձ պատվի։ Տեսնում ենք, սիրելիներ, որքան սխալ մտահոգություն է սա, երբ որ մենք ավելի շատ մտահոգված ենք մարդկանց առաջին հաճելի լինելու, քան Աստծո առաջին։ Երբեմն էլ մտահոգված ենք մեր անձնական կոմֆորտը մաքսիմալ բարելավելու, մեր անձնական մեր կոմֆորտի մեջ կարծես մաքսիմում բարելավելու այդ ամենը, բայց հաճախակի, սիրելիներ, անհոգ ենք մեր կողքինի հասարակ կարիքների նկատմամբ։ Եկեք կարդանք Ֆիլիպեցիս թղթում մի տեղ, որ Պողոս առաքյալի միջոցով Տերը մեզ կոչ է անում, 2-ի 4-ը, մենակ ձեր անձերի բաներին մտիկ չտակ, այլ ամեն մեկը իր ընկերի բաներին էլ։ Եվ իհարկե այս միտքը շատ տեղեր կարող են գտնել Աստվածաշնչում։ Այո, սիրելիներ, Աստծո խոսքը մեզ կոչ անում էգոիզմի հոգիով լծված չլինել եւ մտահոգված չլինել միայն մեր կյանքի, մեր կոմֆորտի, մեր տարբեր ոլորտները մեր կյանքի բարելավելու, բայց անարգելու մեր կողքինի հասարակ կարիքները։ Սա էլ է սխալ մտահոգություն, որտեղ որ պետք է մտահոգ լինեինք, անհոգ ենք, եւ որտեղ որ պետք է անհոգ լինեինք, մտահոգվում ենք։ Սա էլ է սխալ մտահոգություն, սիրելիներ։ Եկեք նույն Ֆիլիպեցիս թղթից մի ուրիշ տեղ կարդանք, 2-րդ գլխի 12-րդ խոսքը։
Ուրեմն իմ սիրելիներ, ինչպես ամեն ժամանակ հնազանդեցիք, ոչ միայն իմ ներկայությունում, այլ հիմա էլ ավելի իմ բացակայությունում, ահով եւ դողալով գործեցեք ձեր անձերի փրկությունը։ Եկեք ուշադրություն դարձնենք այս խոսքերին. Ահով եւ դողալով գործեցեք ձեր անձերի փրկությունը։ Ամեն։ Սա սիրելիներ տիրոջ կոչն է ամեն մեկիս, ահով եւ դողալով գործեցեք ձեր անձերի փրկությունը։ Այո, սա մի բան է, որի համար որ մենք պետք է մտահոգված լինենք։ Սա այն իրականությունն է, որի համար որ մենք պետք է մտահոգված լինենք, սիրելիներ։ Ահով եւ դողալով գործեցեք ձեր անձերի փրկությունը, այսինքն ձեր հավատքի ընթացքը, ձեր փրկության այդ ճանապարհը մտահոգված եղեք արթուն լինելու, տիրոջ երեսը փնտրելու, Աստծո կամքը կատարելու, Աստծո կամքը փնտրելու, սրանք են այն բաները, որի մեջ որ մենք պիտի մտահոգված լինենք, անհանգստանանք, սիրելիներ։ Արդյոք մենք քայլում ենք խոսքի մեջ, արդյոք մենք քայլում ենք Աստծո կամքի մեջ, սրանք են այն բաները, որոնք պիտի մեզ անհանգստացնեն, սրանք են այն բաները, եթե ինչ-որ բան պիտի մեր քունը կորցնել տա գիշերը, այսա պիտի լինի, սիրելիներ։ Ոչ թե վաղվա օրը ինչպես պիտի լինի, ինչպես պիտի ապրեմ, ինչ պիտի ուտեմ, ինչ պիտի հագնեմ, այլ եթե մի բան մեր քունը պիտի փախցնի, սա նա է, որ մենք Աստծո կամքը կատարող մարդիկ լինենք, որ մենք Աստծո խոսքի մեջ ապրող մարդիկ լինենք։ Դրա համար Պողոսն ասում է, ահով եւ դողալով գործեցեք ձեր անձերի փրկությունը, ձեր ընթացքը։ Դրա համար ես ասացի, որ խափուսիկ անհոգություն է այս վերջին օրերի մեջ, խափուսիկ անհոգություն, սիրելիներ, եւ դա այդ անհոգության ոգին է, որ գալիս է մարդկանց մեջ, հավատացյալների մեջ, ընդհանրապես մարդկանց մեջ, եւ հոգեվոր իրականության հանդեպ դնում է անհոգություն, մարդու իր անձի, իր հոգու փրկության հանդեպ դնում է անհոգություն։ Հիշում եք հիմար կույսերի առակը, սիրելիներ, այն հինգը հիմար կույսերը, տեսեք, նրանք էլ կույսեր էին, այսինքն Աստծո զավակներ, նրանք էլ հավատացյալներ էին, նրանք էլ ունեին լապտերները, ունեին տիրոջ խոսքը, ունեին ճանաչողություն Աստծո, բայց յուղ չունեին, անհոգ էին յուղի համար մնացել, եւ այդ անհոգության հոգին, սիրելիներ, մենք տեսնում ենք, որ նրանց անհոգությունը հենց Փեսայի գալուստից առաջ էր, տիրոջ գալուստից առաջ, այսինքն վերջին օրերին, այդ անհոգության հոգին պիտի լինի երկրի վրա եւ պիտի փորձի իշխել մարդկանց կյանքերի մեջ։ Նրանք իրենց անհոգությանը մատնված լինելով միգուցե մտահոգված էին հենց մեր նման սխալ բաներով, սխալ բաներով էին, սիրելիներ, սխալ բաների մեջ էին իրենց ամեն բաները ծախսում, մտահոգության ուղղությունը փոխել էին եւ անհոգ եղան յուղ հավաքելու իրենց լապտերների մեջ, անհոգ եղան Փեսային դիմավորելու հարցում եւ չկարողացան մտնել այդ հարսանիքը, խնջույքը։ Տեսնում ենք, սիրելիներ, մի ուրիշ առակ է պատմում Հիսուսը, այն խնջույքի առակը, երբ որ թագավորը խնջույք էր պատրաստում եւ ծառաներին ասեց, գնացեք, հրավիրեք կանչվածներին, հրավիրվածներին ասեցեք, որ գան, ամեն բան պատրաստ է, սեղանը արդեն գցած է, մսացու եզը մորթված է, ամեն բան պատրաստ է, գնա եւ հրավիրվածներին ասա, թող գան խնջույքին, եւ երբ որ ծառաները դուրս եկան եւ գնացին, ասում, մեկը ասեց, ես կին եմ առել
պիտի գնամ նրա մոտ, մեկ ասեց ես եմ առել, պիտի գնամ այդ եզը փորձեմ, մեկն ասեց արտ եմ առել, պիտի գնամ այդ արտիս հոգսերը հոգամ, եւ բոլորը հրաժարվեցին այս նույն հոգին սիրելին, այս բոլոր առակները պետք է խոսան մեզ հետ, տեսնում ենք այդ սխալ անհոգության հոգին վերջին օրերում, ասմա երբ որ խնջույքը պատրաստ էր, երբ որ մսացու եզը մորթված էր, սեղանը գցած էր, արդեն պիտի սկսեր խնջույքը, տիրոջ գալուստից հենց անմիջապես առաջ, այս անհոգության, սխալ անհոգության հոգին փորձելու է շատերի սրտերը լցնել սրանով, եւ մենք տեսնում ենք, որ այս մարդիկ, ովքեր որ այս անհոգության, սխալ անհոգության հոգու իշխանության տակ էին, նրանք չմտան այդ խնջույքը, չմասնակցեցին այդ խնջույքին, սիրելիներ, այո, գիտեք, մեղք է Աստծո առաջ, երբ դադարում ենք հոգևորապես աճել, երբ դադարում ենք պտուղ տալ, երբ դադարում ենք Աստծո կամքը կատարել, երբ դադարում ենք Աստծո խոսքով ապրել, սա մեղք է Աստծո առաջ, սիրելիներ, բայց ասեմ, ավելի մեծ մեղք է, երբ որ այս կարգավիճակի մեջ լինելով մենք անհոգ ենք լինում, լցվում ենք անհոգությամբ եւ հանդարտությամբ, լինելով այդ սխալ կարգավիճակի մեջ, ավելի մեծ մեղքը դա չի, այլ նաեւ որ եթե լինում ենք այդ կարգավիճակում, անհոգ ենք լինում դրա հանդեպ, երբ որ դա դառնում է մեզ համար սովորական, ես մի տեղ կուզեմ կարդամ, Եզեկել 16:49, Տերը խոսում այստեղ, սիրելիներ, Սոդոմ Գոմորի մասին, ահա սա էր, Սոդոմի մասին է խոսում, ահա սա էր քո քույր Սոդոմի անօրենությունը, հպարտություն, հացի կշտություն և անհոգ հանդարտություն ուներ նա և իր աղջիկները, տեսնում եք որն էր Սոդոմի մեղքը, ոչ թե այդքան այն պղծություններն էին, այլ դրանից ավել մի ուրիշ մեղք ուներ Սոդոմը, սա է ասում է քո քույր Սոդոմի անօրենությունը, հպարտություն, հացի կշտություն և անհոգ հանգստություն, այսինքն իր այդ պիղծ կարգավիճակի մեջ ինքը հպարտացած էր և անհոգ հանգիստ էր, չէր անհանգստանում, որ ինքը այդ վիճակի մեջ է, անհանգստանում էր ուրիշ բաների համար, անհանգստանում էր իր, տեսեք, հպարտությունն է, սիրելիներ, հպարտությունը տանում է էգոիզմի և տանում է նրան, որ դու միայն քո մասին ես սկսում մտածել, միայն քո մասին ես սկսում հոգսանել, միայն քո քեզ լավ լինելու, և սա սխալ անհոգություն է բերում, և սկսում ենք հոգևոր բաների հանդեպ հանդարտ լինել և անհոգ լինել, կործրած լինելով շատ հոգևոր բաների, հիշում եք, երբ որ Հիսուսը Լաոդիկեայի եկեղեցուն խոսք ուղարկեց հայտնության գրքում, երբ որ խոսում ասում է, դու գիտես, թե դու հարուստ ես, դու մեծ ես, ես ես, են ես, ասում է, բայց ես քեզ ասում եմ, որ դու կույր ես, որ դու աղքատ ես և դու կարիք ունես բժշկության, այսինքն մենք տեսնում ենք, որ նա հոգևորապես կույր էր, աղքատ էր, տկար էր, մեղքի մեջ էր, բայց նա անհոգ էր այդ ամենի հանդեպ, և սա է հենց ամենամեծ մեղքը, մի տեղ էլ կարդանք և ավարտենք, երկրորդ մնացորդած 29,
գլխում 6-րդ խոսքից եկեք կարդանք, կարող եք բացել 2-րդ մնացորդած 29-ի 6-ը. Եզեկիա մարգարեն, երբոր Եզեկիա թագավորը կներեք, երբոր նա թագավոր դարձավ սիրելիներ, տեսավ, որ հոգևոր վիճակը, հոգևոր կյանքը ավիրված էր Իսրայելի մեջ, եվ նա սկսեց ամեն բան նորոգել, ժողովուրդը դարձել էին կուրքերին, մեղքի անօրինության մեջ էր ողջ երկիրը, եւ մի հատված ուղակի կարդանք էստեղ Եզեկիայի խոսքերից, որովհետեւ մեր հայրերը ապստամբեցին եւ չարություն արին մեր Տեր Աստծո աչքի առաջին, եւ նրան թողեցին եւ շրջեցին իրանց երեսը տիրոջ խորանից եւ արհամարեցին, սրահի դռներն էլ գոցեցին, ճրակները հանգցրին եւ խունգ չծխեցին. Սա պաշտամունքի երկրպագության Աստծո խոսքը, տեսեք, ասում է, դռները փակեցին, սրտները, ճրակը հանգցրին, ճրակը դա Աստծո խոսքն է, դադարեցին Աստծո խոսքով ապրելը, եւ խունգ չծխեցին սրբարանում, խունգը դա երկրպագության խորհուրդն է, դադարեցին երկրպագել Աստծուն, դադարեցին պաշտել Աստծուն. Ողջակեզ չմատուցրին Իսրայելի Աստծուն։ Տիրոջ բարկությունն էլ եկավ Հուդայի եւ Երուսաղեմի վրա, եւ նա նրանց մատնեց խռովության, ավերման եւ խայտառակության, ինչպես որ դուք եք ձեր, ինչպես որ դուք տեսնում եք ձեր աչքերով։ Եվ սրա համար մեր հայրերը սրով ընկան, եւ մեր տղերքը ու մեր աղջկերքը եւ կնիկները գերության մեջ են։ Հիմա իմ սրտինը սա է, տեսեք, ուշադիր լինենք, որ ուխտ անենք Իսրայելի Տեր Աստծո հետ, որպեսի նրա բարկության բորբոքումը ետ դառնա մեզանից, արդ որդյակներս, անհոգություն մի անեք, որովհետև Տերը ձեզ ընտրեց, որ նրա առաջը կանգնեք, նրան ծառայելու համար, եւ նրան սպասավորներ լինեք եւ խունգ ծխեք։ Հալելույա։ Տեսեք ինչ ասում սիրելիներ, վերջին խոսքը ասում է թագավորն այս խոսքը ուղում ժողովրդին, եւ ստիրոջ խոսքն է մեզ ամեն մեկիս համար, արդ որդյակներ, անհոգություն մի անեք։ Տեսեք սիրելիներ, նույնպես Իսրայելի ժողովրդի ամենամեծ մեղքը դա էր, որ Աստված ամեն ժամանակ շեշտում է, թեև ասում է տաճարի դռները փակել էին, լապտերները այդ լույսերը անջատել էին, խունգ չէր ծխվում, զոհաբերություն չկար, պաշտամունքը դադարել էր, ժողովուրդը կուրքերին էին երկրպագում, երկիրը կարծես այսպես քարուքանդ էր հոգևոր կյանքը, բայց դրանից ավելի մեծ մեղքը սա էր, որ նրանք անհոգ էին, որ նրանք չէին անհանգստացած այդ վիճակով, նրանց մեջ ցանկություն չկար փնտրելու տիրոջ երեսը, խոնարհվելու Աստծո առաջ, խնդրելու տիրոջ բժշկությունը, եւ դրա համար թագավորը ասում է, այն բոլոր հետևանքները եղան դրա համար, եւ կոչը անում, ասում է, հիմա իմ սրտինը սա է, որ ուխտ անեք Իսրայելի Տեր Աստծո հետ, որպեսզի նրա բարկության բորբոքումը ետ դառնա, եւ ասում է, արդ որդյակներս, անհոգություն մի անեք, որտեւ Տերը ձեզ ընտրեց, Տերը մեզ ընտրեց, որ նրա առաջը կանգնենք, նրան ծառայելու համար, եւ նրան սպասավորներ լինենք եւ խունգ ծխենք։ Ամեն, սիրելիներ, սա է, սրա համար է Տերը մեզ ընտրել, եւ տիրոջ կոչն է, որպեսզի մենք այս բանի մեջ անհանգստացած լինենք, այս բանի մեջ մտահոգված լինենք, որպեսզի մենք մեր կոչման մեջ լինենք, որպեսզի մենք մեր հոգևոր դիրքի մեջ լինենք, որպեսզի մենք խունգ վառենք տիրոջ, այսինքն երկրպագենք տիրոջը, պաշտենք տիրոջը, որպեսզի մենք ծառայենք տիրոջը, որպեսզի մենք Աստծո խոսքը պահենք եւ ապրենք այդ խոսքով։ Սա պիտի լինի մեր
մտահոգությունը եւ մի ուրիշ տեղ էլ եկեք կարդանք նոր ուխտից Եբրայեցիս թուղթը երկրորդ գլխի առաջին խոսքից Նրա համար պետք է մեզ առավել եւս ականջ դնենք այն մեր լսած բաներին որ միգուցե պակասվենք որովհետեւ եթե հրեշտակների ձեռով խոսած բանը հաստատ եղավ եւ ամեն հանցանք եւ անհնազանդություն ընդունեց իր արդար պատիժը ապա մենք ինչպես կպրծնենք եթե անհոգ լինենք այսպիսի մեծ փրկության համար որ սկիզբ առավ խոսվելու Տերիցը եւ լսողների ձեռով մեր միջում հաստատվեց ամեն սիրելիներ սա էլ արդեն նոր ուխտն է եւ շատ կարեւոր մի բան այստեղ խոսում Տերը մեզ հետ ասում է սրա համար առավել եւս հիմա պետք է ականջ դնենք որովհետեւ մեջբերում է հին ուխտը այստեղ Մեջբերում է հին ուխտը ասելով եթե հին ուխտում հրեշտակների ձեռքով մատուցված այդ օրենքը որ հրեշտակները բերեցին սիրելիներ Մովսեսին եւ Մովսեսը մատուցեց ժողովրդին Աստծո պատվիրանները օրենքը բայց ասում է հրեշտակների մատուցվածը երբ որ անհնազանդ էին լինում պատժվում էին ասում է իրենց անհնազանդության համար Ասում է, ապա ինչպես մենք կպրծնենք հիմա, եթե անհոգ լինենք այն խոսքին, այն բաներին, որ ոչ թե հրեշտակների միջոցով մեզ մատուցվեցին, այլ հենց Քրիստոսի, հենց Աստծո որդու, եթե հրեշտակների միջոցով մատուցվածին անհնազանդվողները պատժվում էին, ասում է, Որքան առավել հիմա մենք պիտի երկյուղով լինենք Որքան առավել հիմա մենք պիտի եւ տեսեք նորից շեշտում ասում է եթե անհոգ լինենք եթե անհոգ լինենք այսպիսի մեծ փրկության համար որ հենց կոնկրետ ոչ թե հրեշտակների միջոցով մեզ մատուցվեց այլ հենց Աստծո որդու միջոցով հենց ոչ թե սովորական մարդու եւ հրեշտակների այլ Աստծո որդու Քրիստոսի միջոցով Քրիստոս ինքը եկավ եւ ինքը մեզ բերեց նոր ուխտը ինքը մեզ բերեց Աստծո պատվերը ինքը մեզ բերեց սիրելիներ հոգու կյանքը եւ առավել եւս ասում է հիմա մենք չպետքա անհոգ լինենք ամեն մենք տեսնում ենք սիրելիներ որ շատ բաներում սխալ անհոգություն ունենք մեր սրտերում շատ բաների մեջ սխալ անհոգություն ունենք մենք չենք կարող սիրելիներ տիրոջ մտերմությունը տիրոջ բարեհաճությունը տիրոջ օրդնությունը տիրոջ պաշտպանությունը ակնկալել ունենալ եթե մենք անհոգ ենք այս հոգևոր բաների հանդեպ Եթե մենք անհոգ ենք եկեղեցու հանդեպ, եթե մենք անհոգ ենք անձնական մեր հոգևոր վիճակի հանդեպ, եթե մենք անհոգ ենք Աստծուն ծառայելու հանդեպ, եթե մենք անհոգ ենք զոհաբերության եւ տասանորդի հանդեպ, եթե մենք անհոգ ենք հոգևոր կյանքի մնացած բոլոր բաների հանդեպ, սիրելիներ։ Եթե հրեշտակներից ասում եմ մատուցվածին անհնազանդվողները, չկատարողները, Տիրոջ պաշտպանությունը գնում էր, Տիրոջ բարեհաճությունը գնում էր, Տիրոջ օծությունը գնում էր։ Որքան առավել ինձ եւ քեզ, որ մենք պետքա անհոգ չլինենք, որովհետեւ Աստծո որդին մեզ մատուցեց, Աստծո որդին զոհ եղավ, եւ Աստծո խոսքը ասում է, որ այդ զոհից բացի էլ ուրիշ զոհ չի լինելու։ Դա միակ զոհն էր։ Դա միակ զոհն էր, որ Աստված արեց մեզ համար, դրանից այն կողմ ուրիշ զոհ էլ չի լինելու, դրանից այն կողմ ուրիշ ոչինչ չի կարա մեզ փրկի, չի կարա մեզ ապրեցնի, չի կարա մեզ օրհնի, չի կարա մեզ պաշտպանի սիրելիներ, դա միակ զոհն է, որ հենց Աստծո որդու միջոցով մատուցվեց ամեն մեկիս, արվեց ամեն մեկիս համար,
եւ Տիրոջ կոչն այսօր ամեն մեկի սիրելիներ, որպիսի մենք դադարենք եւ հրաժարվենք այդ սխալ անհոգության այդ հոգուց, որ մեզ անհոգադարձնում հոգեոր կյանքի մեջ, հոգեոր արժեքների մեջ, հոգեոր ընթացքի մեջ, եկեղեցու ընթացքի մեջ, սա անհոգության հոգին է սիրելիներ, սխալ անհոգության, որը գիտես ինչի է տանում, տանում է հոգեոր չորության, տանում է հոգեոր մահվան, այդ հոգին գալիս է կողոպտելու քո հոգեոր արժեքները, գալիս է գողանալու, կողոպտելու եւ սպանելու, որտեւ Հիսուսն ասեց, որ Սատանան գալիս է այս երեք նպատակներով, քանդի, սպանի եւ կործանի, եւ այդ անհոգության հոգին սիրելիներ, գալիս է քանդի, սպանի եւ կործանի մեր հոգեոր ընթացքը, մեր հոգևոր արժեքները, որի համար որ Հիսուսը զոհվեց, որ մենք այդ ամենի մեջ հաղթող լինենք, որ մենք այդ ամենի մեջ աճենք, որ մենք հաստատվենք այդ ամենի մեջ, եկեք վստահենք Տիրոջը, սիրելիներ, եկեք վստահենք Տիրոջը, եկեք հրաժարվենք այդ սխալ մտահոգություններից, եկեք հրաժարվենք նաև սխալ անհոգությունից, եկեք մեր հոգսանելը լինի ճիշտ ուղության վրա, որտև Տիրոջից ունենք խոստում, որ եթե նա իր միածինը չխնայեց և զոհեց մեզ համար, ինչ է կարծում Աստված չի կարող մեզ հակցնել, մեզ կերակրել, մեր ֆինանսները օրհնել, մեր, չգիտեմ, տարբեր կյանքի ոլորտները օրհնել, հոգ տանել, սիրելիներ, բայց Սատանայի նպատակն է, որպեսզի այդ հարցերի մեջ մեզ մտահոգության մեջ դնի, որպեսզի գողանա մեր ուժը, էներգիան, ժամանակը, ֆինանսները, ամեն բան գողանա, որպեսզի հոգևոր դաշտի մեջ մենք անպտուղ լինենք, որպիսի հոգևոր դաշտի մեջ մենք աղքատ լինենք, հոգևոր իրականության մեջ մենք կողոպտված լինենք, չորացած լինենք, Տերն ուզում ա սիրելիներ արթնացնի մեզ, եկեք կանգնենք ոտքի, հալելույա, Գաղատացիս թղթում ասում է՝ մի խաբվեք, Աստված չի ծաղրվում, այն ինչ որ ցանես, դա էլ պիտի հնձես, մի խաբվեք, Աստված չի ծաղրվում, սիրելիներ, Աստուն չենք կարող ծաղրել, Աստուն չենք կարող խաբել, մենք ինքներս մեզ ենք խաբում, բայց դա էլ Տերը իր ողորմությամբ մեզ զգուշացնում եւ ասում է՝ մի խաբվեք, այն ինչ որ ցանում ենք, դա էլ հնձում ենք, Տերն ուզում ա արթնացնի մեզ, Տերն ուզում ա, որպիսի այս կեղծ և խապուսի անհոգությունը դենն ետենք մեզանից, այս կեղծ անհոգությունը, որ տանում ա հոգևոր մահվան, Տերն ուզում ա, որ այսօր ես և դու սիրելիներ, որոշում կայացնենք, այդ կեղծ անհոգությունը մերժել, այդ ոգուն հրաժարվել Հիսուսի անունով, և սկսենք մտահոգ լինել հոգևոր բաների համար, որովհետև Տերը պատրաստ է սիրելիներ, Աստված ասում է՝ փնտրեք ինձ և պիտի գտնեք, Հիսուսը ասեց, փնտրեք երկնքի արքայությունը, և որ Աստված ասում է փնտրեք, նշանակում է, որ նա ուզում է մեզ տա ինչ-որ մի բան, և որ Աստված կոչ է անում փնտրել, նշանակում է, նա ունի պատրաստած ինչ-որ մի բան քեզ համար, այլապես Աստված չէր ասի փնտրիր, Աստված չի ուզում մեզ հոգնեցնի դատարկ փնտրտուկների մեջ, և որ Տերը չունի մի բան տալու, նա չի կանչում փնտրելու, սիրելիներ, բայց երբ որ Տերն ասում է փնտրիր, նշանակում է, որ նա ունի ինչ-որ բան,
Փնտրիր իմ արքայությունը։ Փնտրիր իմ արդարությունը։ Փնտրիր հոգևոր կյանքի մեջ պտուղ բերելը։ Փնտրիր ինձ ծառայելը։ Փնտրիր հոգևոր կյանքի մեջ աճելը։ Հասունանալը։ Սա է տիրոջ կամքը ամեն մեկիս համար։ Որպեսզի երբ որ Տերը վերադառնա սիրելիներ, ամոթով չլինենք տիրոջ առաջ։ Որպեսզի դատարկ ձեռքերով չկանգնենք տիրոջ առաջ։ Անպտուղ չլինենք տիրոջ առաջ։ Չլինենք ինչպես այն կրակից զորով պրծածի նման։ Այլ ինչպես Հիսուսներ ասում, ձեր գանձերը երկնքում դիզեք։ Ամեն։ Սա պետք է լինի մտահոգություն, անհանգստություն մեզ համար։ Հալելույա։ Թող Տերը օգնական լինի ամեն մեկիս։ Թող Տերը օգնական լինի ամեն մեկիս, սիրելիներ։ Այո, հստակ երևում է, որ սա այս օրերի, վերջին օրերի գլխավոր խանգարող ոգիներից մեկն է Աստծո ժողովրդի մեջ, եւ դրա համար շատ անգամ եկեղեցին չունի այն զորությունը, դրա համար շատ անգամ Աստված չի կարողանում եկեղեցու միջոցով, իր ժողովրդի միջոցով կատարել այն գործերը, որ Աստված ուզում է կատարի, որովհետեւ ժողովուրդը անհոգ է հոգևոր բաների նկատմամբ։ Եվ սա Աստծո սիրտը տրտմեցնում է, սիրելիներ, որովհետև Աստված իր գործը կատարում է իր ժողովրդի միջոցով։ Երբ որ Եսայան գնաց երկինք, Տերն ասում էր, ում ուղարկեմ և ով կգնա ինձ համար։ Եվ այս հարցը Աստված շարունակ տալիս այսօր էլ. Ում ուղարկեմ, ով կգնա ինձ համար, ում կարող եմ վստահել, ով հավատարիմ կլինի, ով մտահոգված կլինի իմ գործի համար։ Ինչպես Հիսուսներ ասում, իմ կերակուրը սա է, որ իմ հոր կամքը կատարեմ և նրա գործերը գործեմ։ Բայց ցավոք սրտի անհոգության հոգին այսօր մարդկանցից վերցրել է դա, գողացել է դա, սիրելիներ։ Հալելույա։ Երկնային Հայր, քո առջև ենք գալիս Տեր, և շնորհակալ ենք Տեր, որ դու խոսում ես մեզ հետ, շնորհակալ ենք, որ քո խոսքն ես մեզ ուղարկում, շնորհակալ ենք Տեր, որ քո խոսքը լույս է մեզ համար, որ քո խոսքը արթնացնում է մեզ, շնորհակալ ենք, որ դու ողորմած ես Տեր, շնորհակալ ենք, որ դու մեզ չես մատնում այդ կեղծ և խապուսիկ անհոգությանը Տեր, որովհետև դու չես ուզում, որ քո գալուստը գողի նման լինի քո ժողովրդի համար, դու չես ուզում, որ քո զավակները Տեր հոգևոր մահվան մեջ լինեն, հոգևոր չորության մեջ լինեն, հոգևոր անպտղության մեջ լինեն Տեր, այլ դու Տեր քո որդուն զոհեցիր և քո հոգին ուղարկեցիր մեր մեջ, որպիսի մենք Տեր քեզ անով զորացած լինենք, որպիսի մենք Քրիստոսով հաղթողներ լինենք, որպիսի մենք քո գործը կատարենք Տեր և քո կամքը կատարենք, որպիսի մենք քեզ ծառայենք, որպիսի մենք քեզ խունք ծխենք և երկրպագություն բարձացնենք երկրի վրայից, որպիսի մենք քո արքայությունը փնտրենք, քո կամքը փնտրենք, քո արդարությունը փնտրենք։ Ու կենթանի Աստված, աղոթում եմ Տեր, որպիսի ամեն մեկիս Տեր, որպիսի ամեն մեկիս Տեր իմ Աստված, արթնացնես Տեր, աղոթում եմ, որպիսի ամեն մեկիցս հեռանա այդ կեղծ անհոգության հոգին, Հիսուս Քրիստոսի անունով, աղոթում եմ Տեր, որպիսի մենք մտահոգ լինենք Տեր հոգևոր կյանքի համար,
մտահոգ լինենք մեր ընթացքի համար, մտահոգ լինենք պատուղ բերելու համար, մտահոգ լինենք քեզ փառավորելու համար։ Տեր իմ Աստված, ուղիր մեր հայացքը դեպի քեզ, ուղիր մեր սրտերը դեպի քեզ, Տեր, ներիր մեզ, Տեր, այդ անհոգության համար, ներիր մեզ, Տեր, այդ կեղծ խապուսիկ հանգստության և անհոգության համար։ Հալելույա, Տեր, թող քո հոգին մեզ արթնացնի, Տեր, թող քո հոգին մեզ շարժի, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով խնդրում ենք քեզ, Տեր,